Օպերային հարող տարածքի սրճարաններն ապամոնտաժելուց հետո կենացները գնալով քաղցրանում են։ Երեկ հայտնի դարձավ, որ պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու լիազորության շրջանակներում ուսումնասիրություններ իրականացնելու նպատակով Երևան քաղաքի քաղաքապետ Հայկ Մարությանին է դիմել Երևանի դատախազ Գևոր Բաղդասարյանը։ Նա քաղաքապետից խնդրել է տրամադրել կենտրոն վարչական շրջանի սահմաներում գտնվող ընդհանուր օգտագործման տարածքներում, մասնավորապես գետնանցումներում և զբոսայգիներում, վարձակալության կամ կառուցապատման իրավունքներով, ինչպես նաև առանց համապատասխան թույլտվության և ձևակերպումների տարածքներ և հողատարածքներ զբաղեցնող ֆիզիկական և իրավաբանական անձանց կառուցապատման կամ վարձակալության պայմանագրերի կնքման հիմքերի վերաբերյալ փաստաթղթեր և տվյալներ։ Դատախազը նաև տեղեկատվություն է պահանջել նշված բնագավառներում քաղաքապետարանի կողմից հայտնաբերված օրենսդրության պահանջների խախտման փաստերի, այդ թվում պայմանագրային պարտավորությունները չկատարած կամ ոչ պատշաճ կատարած սուբյեկտների վերաբերյալ։ Փաստորեն, իրավապահ համակարգը վերջապես ձեռնամուխ է եղել նաև Երևանի նախկին իշխանությունների գործողությունների օրինականությունը, ստուգելու խնդրին մի քայլ, որին շատ-շատերն էին անհամբեր սպասում, և այն էլ վաղուց։ Սպասում էին, որովհետև բոլորիս աչքի առաջ մայրաքաղաքի կենտրոնը տարիներ շարունակ հետևողականորեն ապականվել է, այնպես որ այս հարցում դատախազությունն իսկապես լուրջ և մեծածավալ աշխատանք ունի անելու։ Մնում է պահպանված լինեն համապատասխան արխիվային փաստաթղթերը։ Այդ դեպքում դժվար չէ կռահել, որ իրավապահների ստուգումների արդյունքում սպասվում են ցնցող սկանդալային բացահայտումներ, թե օրինակ համայնքային բյուջե ինչ ծիծաղելի գումարներ են մուտքագրվել որպես վարձակալության վճար կամ ինչ ծիծաղելի գումարով են օտարվել տարածքները։ Մինչդեռ չար լեզուները տարիներ շարունակ պնդում են, որ իրականում այդ տարածքների համար շատ ավելի մեծ գումարներ են վճարել, պարզապես դրանք հոսել են համապատասխան անձանց գրպանները, նաև ոչ անհայտ Երևան հիմնադրամ, որի գործունեության վերաբերյալ թավշահեղափոխությունից հետո բացահայտումներ եղան, բայց և գործը շատ արագ մոռացության տրվեց։ Հիմա մնում է իրավապահներն այս հարցում իսկապես աշխատեն, այլ ոչ թե դատախազությունն ընդամենը քարոշչական նպատակներով փորձի աղմուկ բարձրացնել, քաղաքապետարանից փաստաթղթեր ուզել և հետո դարակում պահել։